Դրսում, դրսում, պարոն Վարդևանյան։ Այս չի բացվում, բան։ Աչաչ, ձևաչափով կլինի հանդիպում ԶԼՄ ներկայացուցիչների հետ։ Ժողովուրդ ջան, որ կարողանանք դուրս գանք, էլի ձեր ցավը։ Հանկարծ մեկը Բոլորս դուրս են գալիս հետո։ Պարոն Կարապետյան, քանի որ հիմա խոսքի Պարոն Կարապետյան, Ժողովուրդ ջան, պայմանավորվեցինք, բան։ Փաշինյանի հայտարարությունը բիզնեսները ձեր ձեռքից խլելու վերաբերյալ ինչպես կմեկնաբանեք։ Դուք ինձ կօգնեք։ Պարոն Կարապետյան, ամեն դեպքում շարունակվում է ձեր անազատությունը եւ նահանջելի տեղ իշխանությունը, այսպես ասած, չունի, ասում է, չունեն։ Ինչից են այս պահին վախենում։ Իրենց կստիպեք, որ ունենան։ Իսկ ի՞նչն է իրենց մտահոգությունը, պարոն Կարապետյան։ Դե իրենց հարցրեք, ես ինչ գիտեմ, վախենում են։ Այս հանրային հետաքրքրությունը ձեր անձի հանդեպ նաև միջազգային հարթակներում կկարողանա ինչ-որ բան փոխել այսօրվա իրավիճակում։ Դուք եք փոխելու, դուք։ Պարոն Կարապետյան, Ձեր ակտիվությամբ, համառությամբ, ամեն ինչ փոխելու եք։ Եթե հայտնի հայտարարությունը չլիներ, դուք քաղաքականություն մտնելու հայտ կներկայացնեիք, Իհարկե ոչ։ որովհետև ասել եք քաղաքականությամբ չեք Իհարկե զբաղվելու։ ոչ։ Չէ, իհարկե։ Այսինքն այդ հայտարարությունը ստիպեց Այս քաղաքականություն։ անարդարությունները ստիպեցին։ Պարոն Կարապետյան, իսկ իշխանության գալու պարագայում գործող իշխանության հանդեպ ինչպիսի վերաբերմունք է լինելու։ Մի հատ քնեմ այսօր զարթնեմ, որոշեմ։ Պարոն Կարապետյան, Փաշինյանն ասում է, ըստ էության Ռուսաստանից է ուղղորդված, որ գաք մասնակցեք քաղաքական ընտրություններին։ Բա սա են ձևաչափ։ Ռուսաստանը միայն ուղղորդում է Փաշինյանին։ Ինձ ուղղորդում է հայ ժողովուրդը։ Պարոն Կարապետյան, Փաշինյանը այսօր շունչ հանգյալ է անվանել ձեզ, Քոչարյանին եւ ԲՀԿ-ին ձայն տվողներին, հիմնվելով երևի այն ձայնագրությունների վրա։ Այսպիսի հայտարարություններին ինչ-որ բան արձագանքելու ունեք։ Ես ինչ արձագանքեմ, դուք պետք է արձագանքեք։ Պարոն Կարապետյան, երբ եք հրապարակային հրավիրելու մեզ ձեզ հետ խոսելու։ Մի երկու օրից։ Արդեն սկսել է Թողեք նստենք։ Պարոն Կարապետյան, ասես սկսել է ձեզ բոմժ դարձնելու գործընթացը իշխանությունների Ժողովուրդ ջան։ Թույլ տվեք, թույլ տվեք։ Ժողովուրդ ջան, տենց անլուրջ մարդկանց Կներեք, հայտարարություններին կներեք, արձագանք։ Կներեք, ժողովուրդ ջան։ Չգիտեմ։